իր մահացո հաղթարշավը ինքը սկսել է մարտի 1-ին։ Հրահրեց ոստիկանների հետ բախումներ, 10 հոգու զոհաբերեց, ինքը փախավ։ Սա է այս մարդու խասիաթը, այս մարդու տեսակը։ Եւ չբավարարվեց։ Ենթադրում եմ, որ Հերոստատի փառքը իրեն հանգիստ չի տալիս։ Մասշտաբները պետք է մեծացնել կորուստների, մահերի, տարածքային զիջումների։ Այսպես ասենք, մարտի 1-ը տրեյնինգ էր փոքր ծավալի մեջ մեր ժողովրդի վրա, մեր քաղաքացիների կյանքի վրա։ Ուրեմն, եզրակացությունս հետևյալն է. այս մարդը այլ կերպ ապրել չի կարող։ Նա պետք է հրահրի բախումներ, նա պետք է տարանջատի ժողովրդին, պետք է թշնամություն սերմանի, ինքը քայլող ատելություն է, քայլող թշնամանք է, քայլող պատուհաս է։